Տեսեք, վերջին օրերին մի շատ վատ դիսկուրս է Նիկոլը սկսել երկրով մեկ, այդ արցախցի երիտասարդը, որ մոտեցավ իրան, ասեց ինչու դու չես զոհվել, ինչու ես կենթանի մնացել, հետո այս ոնց որ սենց ալիքով տարածվեց եւ սկսեցին այդ իր թիմն էլ վերցրեց այդ չելենջը ու սկսեցին շարունակել, նաեւ դու ինչի չես զոհվել, նա ինչի չի զոհվել, հիմա մարդիկ սկսում են արդեն պատասխանել, բա դուք ինչի չեք զոհվել, հա, կարծես թե զոհվելը մի երանելի վիճակ է, մենք փոխանակ մտածենք նրա մասին, թե ինչու են այդքան մարդ զոհվել, հիմա մեկս մյուսից հարցնում ենք, թե նա ինչի չի զոհվել, սա ինչի չի զոհվել, բանը հասավ նրան, որ արդեն անվանական են հարցնում մարդկանց, դրանց պաշտպանության նախարար կոչվածն էլ ձեր անունը տվեց եւ հրապարակից հայտարարեց, որ ձեր ընտանիքում 6 երիտասարդ կա, ինչու չեն զոհվել։ Իհարկե մի օր հետո ոնց որ հերքել է, թե ես նկատի չունեի զոհվել, ես նկատի ունեի պատերազմին մասնակցելը, բայց այդ ելույթը բոլորս լսել ենք, որ ասել է նահատակվել բառը, այսինքն եթե ինքը չգիտի, որ զոհվելն ու նահատակվելը նույն բանն են, ոչինչ չեն կարող անել, բայց ամեն դեպքում ես կարծում եմ իհարկե, որ հասարակությունը շատ վատ ընդունեց այս դիսկուրսը, հա, ինքը իր մեծ հաշվով բոլորը դատապարտեցին, մերժեցին, հա, թքեցին, մրեցին, բայց դե իրանց վրա դա չի ազդում։ Ուղղակի կա մի ինչ որ զանգված, որը նաև լսում է, ասում է, հա, դե ճիշտ է, ասում էլ ինչի չեն զոհվել, հա։ Ես կուզեի, որ ոչ թե մեզ բացատրեք, այլ այդ մարդկանց բացատրեք, հա, ոչ թե զոհվելու մասով, այլ նրա այն մասով, թե պատերազմում մասնակցել են, չեն մասնակցել, ինչու չեն մասնակցել ձեր զավակները եւ առհասարակ ոնց կարելի է պատասխանել, ոնց կարելի է դադարեցնել այս տեսակ գարշելի նողկալի դիսկուրսների տարածումը երկրով մեկ։ Դուք ոնց եք դա պատկերացնում։ Ես կարող եմ ասել, որ մեր ընտանիքի տղաները թե պատերազմի ժամանակ, թե դրանից առաջ աշխատել են, որ իրենք չզոհվեն, որովհետև իրենք կենտանի մեռելներ են, իրենք ուրիշ ոչ մի խոսույթ չեն կարող տալ հասարակությանը, մենք առաջարկում ենք ծրագրեր, ինչպես կարող ենք զարգացնել մեր երկիրը, ինչպես կարող ենք ուժեղացնել մեր անվտանգությունը, որպեսզի մարդիկ չզոհվեն, այս մարդիկ բերելով հազարավոր զոհեր այս տարիների ընթացքում, նույնիսկ չեն կշտացել դրանից, ուզում են, որ հայ բնակչության ամենակիչը այն ընդդիմադիր ուժերը, ընդդիմադիր ժողովուրդը բոլորը զոհվեն, եւ եթե մենք չկանգնեցնենք այս պրոցեսները, իրենք կհասնեն իրենց նպատակին, Սաֆարովները կմտնեն Հայաստան եւ այդ ժամանակ մենք չգիտենք ով կզոհվի, ով կենտանի կմնա, բայց վստահ եմ, որ առաջին հերթին այդ ասողներն են զոհվելու, որովհետեւ ոչ մեկը չի ընդունում եւ չի սիրում այդպիսի խոսույթներով հանդես եկող մարդկանց։ Թող այդ ասողը լավ ուսումնասիրի իր ղեկավարած նախարարությունը եւ տեսնի այդ 6 տղաները եւ իրենց ընտանիքը ինչեր են արել, երևի ինքը այդքան ուղեղ չունի, որ գոնե ուսումնասիրի